Բարևներ Արմաշի համից, հարգելի հետևորդներ ջան։ Դե հիմա տեսեք ուր եմ եկել։ Շատ էիք հարցնում, շատ էիք հետաքրքրվում իմ հորաքրոջից։ Ասեմ, իմ հորաքույրը շատ լավ է։ Այս պահին հորաքրոջս տանն եմ, ահա, տեսեք, հորաքույրս էլ կոֆե ա սարքել, որ կոֆե խմենք։ Շնորհակալություն հայտնի մեր կողմից։ Ահա, սա էլ իմ հորաքույրը, որ դուք միշտ հարցնում եք, հորաքույր ջան, ասեմ, հորքույր ջան, շատ-շատ էին հարցնում իմ հետևորդները, շատ անհանգիստ էին։ Շոյված եմ, ապրեմ, բայց ես որովհետև հիվանդ ունեի ու խառն ու բան, տենց խառնված վիճակով իմ, որ Թեհրանի վիճակն է տենց է, եղբայրանքս ընդեղ է, մի քիչ տրամադրություն Տրամադրություն չուներ։ Անչափ շնորհակալ։ Տեսել եք ինձի, ապտեկայում տեսել եք, հարցրել եք, Գալիայի հորաքույրն ես, ասել եմ ես ես չեմ ճանաչում, Հա։ ասել եմ մենք, հա, մենք քո նկարը Գալիայի YouTube-ում տեսել եմ, 7-8 հոգի չեմ ճանաչել, հետո որ խոսացել եմ, ասեցին ինձի, շատ հարգանքով մեր հետ խոսացին, Հա։ շնորհակալ եմ, ես էլ բոլորիցս շնորհակալ եմ, առողջ լինեք և ամենակարևորն է, որ հիվանդ չունենաք, դժվարություն չունենաք։ Կյանքը գարնան ծաղիկի նման է, մի օր բացվում է, մի օր էլ մի քիչ հավաքվում է։ Մի քիչ պետք է սիրտներս մեծ պահենք, որ կարողանանք ամեն ինչի դիմանալ։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Ապրես, հորքույր ջան, դե տեսաք, հարգելի հետևորդներ ջան, շատ էիք անհանգստանում, շատ էիք գրում հորաքրոջիցս, ճիշտ է, ես պատասխանում էի, բայց էլի կապ չունի։ Ահա, տեսաք, ստեղ էլ էլի կոֆեն թափեցի։ Ժողովուրդ ջան, յանի լավություն արեցի հորքուրիս։ Դե տեսեք։ Հələ տեսեք կոֆեն ոնց թափեցի գազի վրա։ Սիրուն ձևով, հորքուր ջան։ Կոֆեն նայի, հորաքույր ջան, ես կոֆեն կնայեմ, ես միրգ եմ տանում։ Մի վայրկյան մինչև գնացի մնդեղ, կոֆեն թափավ իմ գազօջախի վրա, որ նոր 2-3 օր առաջ եմ մաքրել, Բեկորից եկել են, ասում են, նոր ես տուփից անի, ասում եմ։ Ես էլ ձեր լավ Գալիան, տեսեք իմ գազօջախն ինչ արավ։ Բա տեսաք, չէ, ժողովուրդ ջան, որ ասում են թափում են։ Բա, հիմա հորքուրիս համար նոր գործ բացեցի, սիրուն, մաքուր գազը պլպլում է, հալնդե։ Լավ, մենք կգնանք հետո կգնանք։ Եկավ, էս ձեր դրա մոտից անցել եմ, տեսեմ ձեր տունը ոչ Այդ ճրագները չէ, մենք տնից էլ եթե մենք չենք հանգցնում, դսինը կարող է հանգած լինել, բայց տունն ա գալը։ Լույսը դեպի հարկի լույսերն են հաշկացել։ Ես Կարող է տունը չհանգել, մարդ ես էլի։ Ան, հորքուր։ Գալիա, պատարակներ Դրած ա, դրած ա, հորքուր ջան։ Սարմեն ջան, սպասի։ Էս էլ հորքուրիս։ Գալիա, կերտս խոսքսից որ Հարգելի հետևորդներ ջան, հորաքրոջս ծաղիկների անկյուն է։ Բոլորը արհեստական են, բայց նայեք, տեսեք, ինչքան սիրուն է։ Չի կարելի, Սամեն ջան, բայց գործի ով է իրենց պահում, ով է իրենց գործերն անում։ Շնորհքի մարդենես, կասես, մենք քանի օր մնա մոտը, հետո Այս հորքուրիս ծաղիկները։ Էլ են գնա, Ո՞վ լավ է, լավ, որ ասֆալտ ալի, չէ, նոր են բերան բաները դրան։ Էսի ուղիղ նա նորեն էս կողքին կարմիր բանով դրել են, որ դες գալիս եմ, պիտի ստապ տամ, որ մեր գնան էտա։ Ախե, Մոկոր ջան, Նախքան բաց։ Մի ուղղակի անորմալ աղջիկները եթե դրան էլեն քուրիկի Ժողովուրդ ջան, նայեք, ուրեմն հորաքույրս ուզում ա ինչ առաջարկի համ ձեզ, համ ինձ։ Ինձ ասեց, ես ասի թող սենց նկարեմ, դուք էլ տեսնեք, շատ սիրուն մոմեր ա պատրաստում, շատ սիրուն մոմեր, հոտով մոմեր ա պատրաստում, համ խոհանոցում ա դնում, համ բաղնիքում ա դնում։ Մանավանդ լվացարանում։ Հա, լվացարանում ա դնում։ Հիմա ուզում ա ասի, դուք էլ լսեք, կարող ա դուք էլ ուզենաք պատրաստեք, ես էլ կպատրաստեմ, դեն լը պատմի հորքուր ջան, ոնց ես անում։ Գալիա ջան, երկու հատ մոմ ես առնում։ Սովորական մոմ, հա։ Սովորական մոմ, սպիտակ էլ կլինի, բայց գույնավորը կարմիր լինի, կանաչ Հա։ կամ տենց գույն ավելի սիրուն ա լինում։ Դրանք երեք մասի ձեռով բաժանում ես կամ դանակով կտրում ես, ժարորնիկը, գազօջախը շատ կամանց հանում ես, այդ մոմը ինքը հալվում ա։ Հետո որ հալվում ա, այդ տաք ժամանակ այդ մոմի բանը լցնում ես, այդ մա շատ սիրուն, մենակ ապակի լինի, որ Ապակի ցույց լինի, տայ, հա։ Լցնում ես ապակի ներսը։ Հա։ Հետո որ լցնում ես ապակի ներսը, սառը ջուրը մոտդ լինի, սառը ջուրը, լցնում ես դրա վրա, ու եթե տունը ուլուն ունես կամ բան ունես, Հա, որ տենց ավելի բան, շիկ լինի, ավելի սիրուն լինի, ու անպայման մի 10 հատիկ մեխակ, մեխակը գիտես ինչ ա, Հա, չէ, հա։ որ մեխակ ես գցում ներսը, հա, Հոտի հետո համար։ թարմը լիմուն, նախքան որ բան անես, նախքան որ մոմը լցնես, թարմը լիմուն կլոր-կլոր կտրտում ես, շարում ես այդ շիշեի, այդ ապակի կողքը, Կողքերը, հետո նոր հալած մոմը լցնում ես, հետո այդ լիմոնները, որ դե դրած ա, այդ մեծ լիմոնները, բերում ես դրա վրա, լցնում ես այդ հալած մոմը, հետո Կարմեն ջան, հալած։ միխակը, մի 10 հատ, 12 հատ միխակ լցնում ես այդ մոմի վրա, հետո ջուրը, պաղ ջուրը լցնում ես իրա վրա։ Հա, պաղը։ Այդ քո ամանդ ինչքան որ կա, մի այսքան դատարկ ես թողնում, մի 3 սանտի չափ դատարկ ես թողնում։ Պաղ ջուրը լցնում ես հալված մոմի վրա։ Վրա, լավ, Մի եղավ։ 3 սանտի չափ բաց ես թողնում, հետո որ էդի լցրար, բերում ես այդ 3 սանտի վերևը որ բաց թողել ես, այդ բանի ամաններից, այդ մոմերը որ հալածում ես, իրա թելերը կպայես։ Իրա մեջի թելերը Հա, պայում այն ես։ սկզբից որ մոմեր հալածում Հա, են, հա։ թելերը կպայես։ Մի փոքր վերևը բաց ես թողնում, հետո մի հատ փայտ կդնես այդ ապակի վրա, որ ճիշտ մեջտեղն իմանաս որտեղ ա։ Այդ մի հատ ականջի որ բան ես մաքրում, Չոփիկ։ այդ թելը կփաթաթես իրա վրա ու այդ սառ ջուրը որ լցրար, մի այսքան որ դատարկ ելավ, ձեթը որ կերակուր ես սարքում, ձեթը կլցնես այդ սառ ջուրի վրա։ Հա։ Ձեթը մնում է երեսը, ջուրը գալիս է մոմի վրա։ Հետո միխակները ներսն են, միխակն ու լիմուն ինքը հոտավետ է, Հոտ ա տալիս, որ էլ լավ, սպրեյ պարզ։ չառնես։ Բայց եթե սիրուն ուլուններ ունես կամ արհեստական ծաղիկներ ունես, գցի մեջը, որ շարժվում է, շատ սիրուն երևա։ Հետո որ այդ իրա թելը մի հատ կփաթաթես բանի վրա, ականջի այդ մաքրողիկի վրա ու այդ ատնառազվի փոքր ամանները կան, տենց սպիտակ փայլուն որ Հա, կա։ հա, Էդի տակ իրան կկտրես, իրա տակի մասը որ կլոր ա, Հա։ այդ ականջի մաքրողիկը այդ կլորից կանցածնես, գտնես այդ քո շուշայի բերանի վրա, որ այդ բանը թելը ներս է թա։ Հա, Ու թելը սյո ներս է վերջ, թա, մինչև վերջ, մի հա։ ամիս մոմ ունես։ Մոմ ունես, Շատ էն էլ հոտով, էլի, Էն էլ հոտով հոտով, մոմ, հա։ հա։ Ու շատ սիրուն, ու ինչքան սիրուն մանր ծաղիկ գցես արհեստական ներսը կամ շարիկ գցես կամ բան որ շարժվի, մանավանդ լվացարանը։ Եթե սրբիչդ կանանչ ա, կապույտ ա, չգիտեմ ինչ Հա, գույն ա, հա, ահա։ գույնավոր դի որ շատ սիրուն։ Հա, հարգելի հետևորդներ ջան, ասեմ, հորաքույրս էս սփռոցը որ կա, էս ժուրնալի սեղանի սփռոցը, էս էլ ա ինքը պատրաստե, Այո։ ինքն ա կարե։ Ու սրա փոքրիկ կտորներն էլ ունես, չէ՞։ Այո։ Փոքրն էլ ունես, մեծ սեղանի էլ ունի։ Հորքույր։ Արագ վերջացնեմ, որ այդ ամենը։ Ահա, հարգելի հետևորդներ ջան, կարևորը որ եկա հորաքրոջս տուն, նկարեցի, որ դուք էլ համոզվեք, տեսնեք հորաքրոջս, որ հորաքույրս լավ ա։ Շնորհակալ ենք անհանգստանալու համար։ Վայ, փոքրիկ նռները։ Չէ, բան ա, էսի հորքուր ինչա, բիբար սրանք, հա։ Փոքր բիբարները, էլի արհեստական։ Բա, ծաղիկ էլ ունես ստե դրած, հորքուր։ Թազա ծաղիկներ ա հորքուրս տնգե։ Ես որ իմ համար սարքեմ, Վարդան, եկավ իմ համար սարքեմ, քո համար նա սարքեմ կբերեմ։ Հա, հոր ջան։ Դե հելեք։ Հելեն ջան, հելան, գնացինք։ Բացեր։ Բերել եմ Սարմենի կարավատ դրել եմ ստե, դաստել եմ ստե, ասեմ թող երեխես կարավատին քնի։ Էս էլ ա հորաքույրս գործը։ Տենց բաներ եմ Տեսեք ինչ ձեռագալիքով ա, բայց ես էլ եմ գործը հորքուր հելունով, Հովիկ, հիշես ինչ հելունագործություն էի անում, այս էս բաներ էի գործում։ Շատ եմ Տեսեք գործել։ ինչ լավն ա։ Գործում եմ, վերջացնում եմ, հետո նոր շարում եմ, օրինակ, ստեղ Հա։ դաջ եմ Հա, գցում, դու բաներ։ գործում ես, հետո կպցնում ես իրար, հա, հորքուր։ Հետո միագույն, սենց շարում եմ ամենը, Ահա, ահա։ որ իրար գույնի չընկնի, հետո Հա։ սևը սենց բանի նման Ժողովուրդ ջան, բերել եմ այնքան գցել եմ։ ձեռագալիքով ա, սենց ձեռքի աշխատանքներ շատ-շատ արե հորաքույրս, շատ-շատ սիրուն զամբյուղներ ա գործե, ասեղնագործություն ու հելունագործություն արե։ Մի հատ էլ հորաքրոջս նայեք, հորքուր ջան, իրոք շատ-շատ էին անհանգստանում, չես Ահա, պատկերացնի, շնորհակալ եմ միշտ ամենից։ հարցնում էին, միշտ գրում էին Ամենից էլ հորաքույրդ, հա։ շնորհակալ եմ, ապրեն իրանք։ Հա, Տեսել եմ, շնորհակալ եմ։ 6-7 հոգի տեսել են։ Մի հատ առջին բանկի դիմացը, հիմա ինքը Հա։ կիմանա, Հա, քեզ բանը, կլսի, որ նայում ա։ դեղատուն ա, որ ես Սարմենի դեղերն էիմ գնացել իմ առնիմ, հետո խոսում եմ են բանը, փող վերցնող, ասա, տիկին, ինչքան արտակարգ եք խոսում, ասամ, տենց եմ խոսում։ Հետո այդ կինը մոտեցավ ինձ, ասավ, դուք բանի, Գալիայի հորաքույրն եք, ասամ, այո։ Ասում, ես ձեզ չեմ ճանաչում։ Ասավ, ես իրա գրուզներից եմ, որ Հա։ հետը կապ ունեմ։ Տեսել եմ Հետևորդներից, ձեզ հա, իրանց հորքուր տուն, ջան, հա։ նկարը տեսել եմ, հիմա մոտեցել եմ։ Հա, հորքուր Բարևում եմ, համբուրում եմ ամենիդ։ Հա, հորքուր ջան, իրանք էլ քեզ են բարևում։ Հա, շնորհակալ եմ ամենից։ Դե լավ, հարգելի հետևորդներ ջան, մենք արդեն դուրս ենք գալի, կարևորը որ դուք իմ հորաքրոջը տեսաք։ Այս հոլովակը հատուկ ձեզ համար էր։ Ընկերուհու Ընկերուհուս աղջիկը Թեհրանում։ Իրա թիվն էլ գրել է, որ ասա մրգավան տուն ենք առել, ուզում ենք եկանք, էսի քաշել էլ բերել է, ասա Վասիկ մոքուր, էս էլ ինձանից նվեր, որ մրգավան եք միշտ քեզ քաշել։ Էդի Թեհրանում, ընդ Թեհրանում, հա, Թեհրանում։ Թեհրանից է այս նկարը, Հա, եկես։ ասա որ մրգավան ա ձեր տուն միշտ են քաշել, որ տանես։ Հա, ամիս ամսաթիվն էլ վերան Հա, գրած։ աստեղ ամենը կբերեմ, բան կանեմ, էդ Հա, դե լավ, հորքուր ջան, հա։ Արի Էլեն ջան, Լավ, քեզ էլ մնացեք։ Ապրեք, որ եկաք։ Վարդան, պես այն էլ կբարևես, Անպայման։